Bonjour, c'est Anne. Installe-toi confortablement devant ton écran, écoute et regarde-moi. Harmar տեղավորվեք ձեր էկրանների առջև, լսեք եւ դիտեք. Aujourd'hui, nous allons apprendre la conjugaison des verbes du premier groupe. Այսօր միասին սովորելու ենք առաջին խմբի բայերի խոնարհումը. Regardons ensemble qu'est-ce que c'est que la définition du verbe. Ինչ է բայը? Երբ տալիս եմ այս հարցի պատասխանը, վստահ եմ, որ ձեզանից յուրաքանչյուրն ունի արդեն այդ հարցի պատասխանը։ Իհարկե, բայը ցույց է տալիս գործողություն, ինչպես նաև ցույց է տալիս, թե ով է կատարում գործողությունը, քանիսն են նրանք։ Le verbe exprime une action et montre le genre et le nombre du sujet. L'infinitif, բայի ուղիղ ձևը։ Ուղիղ ձև ասելով հասկանում ենք բայի չխոնարհված, անորոշ ձևը։ Այս դեպքում արդեն հասկանում ենք, որ բայը չունի դեմք, սեռ, թիվ, ցույց չի տալիս, թե ով է կատարում գործողությունը։ L'infinitif est la forme du verbe qui ne porte pas de marque de personne, de nombre et de temps. En français, il existe trois groupes de verbes. Premier groupe, deuxième groupe et troisième groupe. Ֆրանսերենը ունի 3 խմբի բայեր. Առաջին խումբ, երկրորդ խումբ եւ բնականաբար երրորդ խումբ. Tous les verbes du premier groupe sont les verbes terminant par ER, sauf le verbe aller. Բոլոր առաջին խմբի բայերը ունեն ER վերջավորությունը, բացառություն է aller բայը, դրա մասին մենք հետո կխոսենք։ Regardons quelques exemples. Դիտարկենք մի քանի օրինակներ. Par exemple, arriver. Faites attention, à la fin ER. Ուշադրություն դարձրեք, arriver-ն իր վերջում ունի ER վերջավորությունը։ Հետևաբար, առաջին խմբի բայ է, եւ arriver նշանակում է ժամանել։ Parler, il parle. Parler նշանակում է խոսել։ Faites attention, la terminaison est ER. Ուշադրություն դարձրեք, վերջավորությունը ER-ն է։ Հետևաբար, որ խմբի բայ է, միանշանակ առաջին խմբի բայ է։ Elle chante. Նա երգում է, chanter, երգել, առաջին խմբի բայ է, իսկ ինչու? Միանշանակ է, որովհետև ունի իր վերջում ER վերջավորությունը։ Regardons ensemble maintenant la conjugaison. Թերևս ամենակարևոր հատվածը ուսումնասիրենք, բայերի խոնարհումը։ Ինչպես արդեն վերևում նշեցինք, բայեր խոնարհել նշանակում է բային տալ սեռ, դեմք եւ թիվ։ Հիմա տեսնենք, թե դա ինչպես պիտի անենք ֆրանսերենում։ Վերցնենք օրինակ chanter բայը։ Երգել բայը եւ փորձենք այն խոնարհել։ Ինչ պետք է անենք։ Nous devons jeter la terminaison ER. Մենք պետք է դեն նետենք ER վերջավորությունը, այսինքն վերջում մենք ունենանք շան եւ դրան կավելացնենք հետեւյալ վերջավորությունները. Je chante, tu chantes, il chante, elle chante, nous chantons, vous chantez, il chante, elle chante. Ինչպես նկատեցիք, բոլոր վերջավորությունները չէր, որոնք ընթերցեցի, հիմա եւս մեկ անգամ կընթերցեմ, ուշադիր հետևեք իմ բերանի շարժումներին, որպեսզի գեղեցիկ արտասանություն ունենանք։ Je chante, tu chantes, il chante, elle chante, nous chantons, vous chantez, il chante, elle chante. Հիմա կշեշտադրեմ վերջավորությունները, որոնք են։ Առաջին դեմքում j-ում ավելացնում ենք e, t-ում ավելացնում ենք es, il-ում եւ el-ում նույն վերջավորությունները, որն է e, հոգնակիում ավելացնում ենք ons, v-ում երկրորդ դեմքում ավելացնում ենք ez, il-ում եւ el-ում ավելացնում ենք ent։ Ահա, ստացվեց, որ մենք խոնարհեցինք երգել բայը եւ կարող ենք ունենալ այսպիսի նախադասություն, օրինակ. Ես երգում եմ, դու երգում ես եւ այլն։ Pour conclure, ամբողջացնելու համար տեսնենք, թե ինչ սովորեցինք այսօր։ Սովորեցինք, որ verbe բայը ցույց է տալիս գործողություն, որ ֆրանսերենում գոյություն ունի 3 groupes de verbes, 3 խմբի բայեր, առաջին, երկրորդ եւ երրորդ խումբ։ Սովորեցինք, որ առաջին խմբի բայերը ունեն ER վերջավորությունը եւ խոնարհել սովորեցինք, խոնարհման համար էլ դեն ենք նետում ER վերջավորությունը եւ ավելացնում ենք E, ES, E, ONS, EZ, ENT վերջավորությունները։ Դե ինչ, այսօրվա համար նախատեսել էի այսքանը։ Merci, եղեք ուշադիր եւ սովորեք։ Au revoir.